Paracinamar. Art Tadabarduchun Chiga, Christos, Pisusovia of Nerun, Borom, Marnabor, Gerbov, Chenbarbi. I see Ianavi costumne, Tadabarduchun Chiga, Isus, Christosi, Havadatol Nerun, Amor Elevort Nerun, Amor Ashayet Nerun. Vecin Tadastani Ore, Polores, Ambard, Pidi Richard Bing, Diroch Gome. Havanapar says Meshader Fishen, Tainchpes, Abril Xan Inna, Azar Inna Hyrul Inisunier Bukin, Khrovutuner Deunetan, Los Angelosi, Harabain, Shurchanin Mech. Սևամորդներ ըմպոստացան դեղական կառավարության դեմ, վաճառագուններ թալանեցին, խանութներ հրկիզեցին, որտև թատրանը ամբարդ հրճագեց, մի քանի սպիտակամորդ ոստիկաններ, որոնք ռոտնիկին կոչեցյալին անկուտորեն ձեզած էին. Այդ ժամանակ, այդ օրը, Ռեջինալդ Դենի կոչված կամիոնի վարիչը բադահմամբ կգտնվեր Լոս Անջելես քաղաքի հարավային շրջանում և չէր գիտեր պատահած անցուդարձերեն լուր չուներ. Ցուցարարները կանգնեցուցին անոր կամպիոն Ավուսներով չարտեցին կամիոնի բարուհանները, կամիոնեն թուրս հանեցին զինքը և սկսան անոր անողորմ գերբով ձեզը։ Ավուսներ նետեցին անոր վրա, հայդերով, գոտրված շիշերով իրեն ձերեցին, մինչև որ ուշակնացեղավ։ Բարեպաստաբար բարոն Դենին վերապրեցավ։ Այդ օրը զինվորական ուղղաթիռը կտրչեր Լոս Անջելեսի հարավային շրջանի վրա և նկարած էր ավմեմփան։ Բարոն Դենին ձեզողները պրնվեցան և թատվեցան։ Թատարանի օրը բարոն Դենին, որուն թեմքը դագավին ուրած էր և իր ագրաներեն շադերը գորսումցումցած էր իր կերած ձեզեն, զարմանալի թամ մրավ, որ ապշար թողեց իր պաստապաները և թարանի մեջ կտնվող ամեն մարդիկ։ Բարոն Դենին իր նստարանեն ելավ և կնաց մոտեցավ այդ ավզատներում մայրևում։ Եվ անոնց սսավ, թե ինքը ներած է իրենց զավակները։ Եվ այդ մայրերը իրեն կրգեցին, համպուրեցին, և ասին շատ կկնադենք կու ազնիվ վերապերմունքը։ Այդ ավազակները զողջում չեին հայտնած և արժանի չեին ներում ստանալու։ Եվ այս պատմությունը թերթերում մեջ կարտացի, ամենչարս անդրադարձա, թե աստված նույն ձևով մեզի հետ վարվեցավ։ Երբ մենք մեղկերում մեջ մխրջված էինք, երբ մենք մեղկի ճահիցներում մեջ մխրջված էինք, երբ թեր մենք մեղավոր էինք, երբ մենք թեր աստոտը շնամիներն էինք, աստված իր միածին որդին զոհեց և Հիսուսի մաղով մեզ իր հետ հաշտեցուց և
այս իրականությունը շատ հիանալի գրպով հայտնված է Գողոսացխոց ստուղթի առաջին գլուխի 21-22 համարներում մեջ, ուր Գողոս Արքյալը լսե իր խոսք ու գուղե հետանոսներուն, կամ հետանոս քրիստոնյաներուն, լսելով «Ադեմ մգար երկթուք, Աստուծ մե օդարացած և հեռացած էիք, ձեր չար գործերով և խորհուրդներով, բայց Աստված իր միածին որդին մահողը ձեզ իր հետ հաշտեցուց, որպեսի ձեզ անոր առջև կայնեցնե, որպես սուրբ անարատ ամպից անձեր»։ Երոգացեք, երբ Հիսուսին գավադրանք, մեր կյանքը գհեղաշրջվի, գպոխարգերվի, գպարելավվի։ Աստծո տշնամիները լալեկտարգրինք, գտարնանք Աստծո որդեքրյալ զավակները։ Հավիտնական գորուստեն գազատվին, կստանանք հավիտնական կյանք, մեր մեղքերը գներվին։ Ինչ կանալ չարքոր ձեր գալարածնանք, ինչ կանալ չարխորուրդներ ու ձեզնանք, ամպող անոնց արձնարկությունը գադարյալ որենգություն չվի։ Ասոր համար Պողոս Արաքյալը լսի այսօրվա գլխավոր համարի մեջ, որով միացիս 8-1, թադապարտություն այլևս չգա Հիսուսի, Հիսուս Քրիստոսի հավատացողներին։ Աստված իր սերը հայտնեց մեր հանդեպ, երբ մենք Տեր մեղավոր էինք, երբ Տեր արժանի չէինք ստանալու ներում և շնորք։ Աստո այս արարկը, Աստո գամեցողությունը ներելու զղջահար մեղավորը շնորքի արարկն է։ Աստո սերը, ներումը, շնորքը չեն կրնար ձախու արգել։ Ասոնք մեզի գտրգին որպես ծրի պարգերներ։ Եվ եսացիս երկրորդ 6-7 համարները գսենք է, ժամանակը մենք մեր մեղքերում մեջ մեռած էինք, բայց Աստված Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ հարուցանեց, մեզի հարություն տվավ, և մեզ նստեցուց երկնավորներու հետ, որպեսի ցույց տա իր շնորհքին քերազանց մեծությունը։ Իսկապես Աստծո շնորհքը քերազանց մեծ է, որ մեղավորին գուտա այս տեսակ մենաշնորհներ, ոչ թե միայն մեղքերու ներում, այլ նաև անոր պիտի նստեցնե երկնավորներուն հետ, այսկին Աստծո արքայության մեջ ամբողջ տարելու սուրբերուն և հրեշտակներուն հետ միտարբրինք։ Մեզ պիտի նստեցնե երկնավորներուն հետ, և հայրության կրկին մեջ Հիսուս կսե հաղթողին, ես արդոնությունն ուտա պիտի դամ, որ իմ կանին վրա նստի։ Հիսուսի պարքին բաժնեքից պիտնանք։ Շատ գրոնքներ իրենց հետևորդներին կպանչեն, որ իրենց անցը չարչարեն, իրենց մարմինը չարչարեն, իրենց անցը զրկանքի ենթարկեն, որպեսի Աստծո ողորմությունը ստանան։ Տեսած եմ հեռատեսելի վրա, թե ինչպես որոշ հնդիկներ իրենց Աստվածներեն ողորմություն ստանալու համար փոքրիկ ոտքերով վարված աղջիկներու վրա գրկալեն, կամ գվարգին անգողություն վրա, մեր գվարգին անգողություն վրա, որ ամեն գողմուշ, որ ամեն շուրջը կամեր գան, սուր կամեր գան, և այդ սուր կամերը գնխրջվին իրենց պարմիններում մեջ։ Այս տեսակ չարչրանք կգրեն, որպեսի իրենց ասվածներ են ողորմություն ստանան։
մենք պետք չունենք թիմելու այս տեսակ արարքներում։ Աստված խոստացած է մեր մեղքերը ներել, եթե մենք խոստովանին զանանք։ Եթե հավարանք դեր Հիսուս Քրիստոսին, մեր բոլոր մեղքերու արդարությունը կթնչվի։ Ջոն Նյութոն անկրիո մեջ կապրեր։ Զավակն էր բարեբաշտ քրիստոնյան ընտանիքի մը, բայց երբ ինքը մեծացավ, որոշեց անպարդավան կյանք մաղրի։ Գադարյալ անպարիշտմն էր, որ չուզեց հավատալ Հիսուսին, ոչ հալավ էդարեն։ Երբ 20 տարեկան էր, միացավ անկրիո նավադոր մեղին, որպես նավաստի, բայց մեկ տարի վեջ ամոր վտարեցին, որտև վարկը լավ չեր, և իր հրամանդադարին միշտ չեր հնազանդեր։ Ուրեմն վտարվեցավ, բայց Ջոն Նյութոն շատ կսիրել օվկիանոսներու ձորելու ռանավարգել։ Եվ անգլիա գան նավատորբիրեն վտարվեցավ, նավ մկնեց։ Եվ այդ նավը կործատեց արևմտյան Աֆրիկի են սևամորտ քերիները փոխադրել դեպի Ջամայկա։ Ջամայկան այդ ժամանակ անգլիական քաղաքավար ուներ, անգլիական կաշրության գովազդ էր, և այնտեղ գային մեծահարուստ անգլիացիներ, որոնք հսկա մշակավայրեր ունեին, ուր կմշակեին շաքարեղեք և փամբակ։ Եվ այս ընդարձակածավալ մշակավայրերուն աշխատավորներ կպնդրեին, և ապրիգեցի քերյալները այդ կործը կկատարեին։ Այդ ժամանակ և մինչև այսօր ապրիգան երկիրները հատուկ ասկանություն չունին ցեղախումբերեն պատկանին։ Եվ հին ժամանակ և մինչև այսօր այդ ցեղախումբերը իրարու հետ կգրվին։ Առաջ ավելի շատ կգրվին, հիմա ավելի քիչ, բայց միշտ ավելություն կա տարբեր ցեղախումբերու միջև։ Եվ ցեղախումբը բարդվեր, անոր բոլոր անդամները քերի կփռնվեին հաղթական ցեղախումբին կողմէ, և հաղթական ցեղախումբը այս քերիները կծախեր եվրոպացիներուն և ամերիկացիներուն։ Եվ այս կերպով աֆրիկացի սևամորդները Ամերիկա եկան, Բրազիլ, կենտրոնական Ամերիկա որպես քերիներ։ Օրը Ջոն Նյութոն հիշեց իր ծնողներին, ինչ որ սորված էր Հիսուսի մասին։ Եվ սկսավ մտածել, արդյոք Հիսուս իրավես գոյություն ունի։ Հետո որոշեց փորձառություն, որոշեց նոր փորձ մտադրել։ Սա կյանքիս մեջ չեմ ավոտած, թող ավոտեմ։ Եվ իր ավոտքի մեջ սա դեր Հիսուս, եթե թուն իսկավես գոյություն ունի ինձ, անցըդ ինձի հայտն է։ Ավոտքը վերջացնեն վերջի կատաղի փոթորիկն վադեցավ Աբրահամյան օվկիանոսին, վրա որում նմանը անգինգալ չէր տեսած։ Այս կատաղի փոթորիկը ին ժամ դրեց, և այդ նավը կդատանվեր, և մոդեր ընգրներ։ Հետո Ջոն Նյութոն սավ նորեն ավոտեց, սավ ով դեր Հիսուս ինձ ներեր, որև ես քեզի քունության ենթարկեցի։ Հիմա ինձի ազատեր այս փոթորիկին։ Եվ աղոտքը վերջացուց փոթորիկը ընդհատեցավ։ Եվ նա դեռ շատ վնասներ կրած էր, կարողացավ հասնել նավահանգիստ,
Եվ Ջոն Նյութոն այդ նավը ծախեց, եւ այլևս կերներ փոխադրել է, կատրեցավ, եւ մոլեցավ իր ընկերոջ, William Wilberforce, որ անգլիո խորհրդարանի անդամ էր, եւ անորը սավ, ամեն չանք թափե, որպեսի համոզես անգլիո խորհրդարանի բոլոր անդամները, որ կետներու վաճարկը անգլիոյի մեջ, անգլիո մեջ թատրեցնեն։ Եվ այդպես անելա, William Wilberforce, John Newton-ի խրադին կարավություն դվավ և անգլիո մեջ կետներու վաճարականությունը թատրեցավ։ Այս դեպքերեն մեջ John Newton աստվածաբանական ճեմարան մտավ և աստվածաբանություն սորեցավ և եկեղեցու քարոզիչ դարձավ։ Հասկացույց կտա, թե անհույս մարդ չի գա, մարդ ինչ կանալ անպարիշ տլա գրնա տարձի կատ, գրնա նոր գյանք ստանալ, գրնա նոր ուղջունով ապրի։ Ջոն Նյութոն շատ հրճարավոր և աստեցիկ կարոզիչ մտարձավ, և հունվար մեկ, 1773-ին հոհինեց հիանալի շնորք երկը, որ այդ օրենի վեր մինչև այսօր շադելու վրախոր աստեցություն տողած է։ Ջոն Նյութոնի օրինաց երկը հիանալի շնորք այսօր երկեցինք մեր պաշտամունքի ընթացքին։ In 1865, Russo Tsar Alexander the Great had a very good time in the world. Այցելեց քյուրմը, դեսավ մութ գիշեր էր, և հյուղատմը նկատեց, որուն լույսը դագավին վար էր, բայց ստուրը բաց էր։ Ալեքսանդր երկրորդ ցարը այդ բաց ստուրեն ներս մտավ, և դեսավ երիտասարդ տղամը աթոռի վրա նստած բարգած էր, սեղանի մը ետև։ Մոտեցավ ցարը և դեսավ այդ սեղանի վրա տուղթ մգար, տուղթին վրա մեծ ցանք մգար, բարդկերու մեծ ցանք մգար։ Հայտնի եղավ արդ երիտասարդը փախտախաղով շատ տրան գործում ցուցած էր և մեծ բարդկի դատ ընկած էր։ Բարդկերու ցուցակը գար այդ տուղթին վրա և հետո այս երիտասարդը կրած էր, ով գրնա վճարել այսքան բարդք։ Եվ հետո այդ տուղթին տակը կրած էր, թե հաջորդ օրը, հաջորդ առավոտյան մտադրած էր անձնասպանելու։ Ալեքսանդր երկրորդ ցարը այդ տուղթը վերցրուց և հարցումին պատասխանեց, ով գրնա վճարել այսքան մեծ բարդք։ Ալեքսանդր երկրորդ, Ռուսիո ցարը, ստրակեց։ Արավոտյան երիտասարդը արթնացավ, տեսավ այդ արդարարք դախտաստյունը։ Ռուսիո ցարը, Ալեքսանդր երկրորդը գուզե իր բոլոր պատկերը վճարել, նախ կարծեց, որ մեկ խաղ մխած արդերի վրա, բայց շատ չանցած, երկու զինվորականներ եկան և դոպրակ մլեցուն տրամ ունեին իրենց հետ։ Եվ սին ծարը որոշեց որոր բարդկերը վճարել, անսնասպանը լալու պետք չի գա։ Կկովենք Ալեքսանդր երկրորդ ցարին այս արարքը։ Բայց այս վեհությունը, այս ցարին հայտնաբերած վեհությունը
կմտապերե ինչ որ Հիսուս սրավ մեզ համար։ Մեծ բարդ ունեինք Աստուծո եւ չէինք կրնար այդ բարդը վճարել։ Մեղքին վարձ կմահ է եւ քանի որ փոլորս մեղավոր ենք մահապատի շտրված է մեզի։ Մահվան արժանի ենք։ Եվ Հիսուս եկավ մեր բարդը լրիվ վճարեց։ Հիանալիշն որ, իսկապես, հիանալիշն որ, դերու շնորել, որ Աստո շնորքը չար համարենք, և Հիսուսի խաչելությունը վերիշելով, ըսկանք մեր համտև իր ունեցած սիրո խորությունը, և մենք կալ որոշենք իրեն սիրել, ինչպես որ ինքը մեզ սիրել։ Եվ իմ արդերունական աղոտքի երկելով պիտի եզրամակենք այսրով աղեշտանք։